Երկիչներ Արա և Ալիկ Ավետիսյանները մեկ օրում դարձան հայտնի։ Նրանք կատարեցին երգիչերիկի երգն ու նկարահանեցին ավտոմեքենայի մեջ, ինչն էլ շատ սիրվեց հանրության կողմից։ Եղբայրներն ապրում են Մոսկվայում և հիմնականում մասնակցում են տեղի միջոցառումներին։ Եղբայրներից Ալիկն ամուսնացած է Լուսինե անունով աղջիկա հետ, նրանք ունեն 3 երեխա, 2 դուստր, 1 տղա։ Աստված թող քեզ միատեղ կյանքի երկար օրեր պարգևի։ Մեկ անգամ այսպես է շնորհավորել կնոջը Ալիկը։ Ալիկն իր էջում քիչ է հրապարակում ընտանեկան լուսանկարներ։ Բաժանորդագրվեք մեր Ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։